Բարև ձեզ, հարգելի մեր ժողովուրդ, հարգելի մեր հետևորդներ։ Իսպանիայից մեր հայ ժողովուրդն է եկել, Չինը հայ չէ, բայց հայերից լավ հայերեն է խոսում։ Դուք որ քաղաքից եք եկել Իսպանիայից? Մալագայից։ Խնդրում եմ ներկայացեք։ Էլդա։ Սնեժանա։ Արմեն։ Ու մեր հիմա ուզում են մի հատ հայկական նվագել։ Дорогие наши подписчики, дорогие наши гости, вот наши армяне приехали сюда Марсель, и сейчас хотят, чтобы я что-нибудь армянский сыграл. А жена нашего друга, она половина украинка, половина русская. Сейчас. Thank you.